Բարև ձեզ, սիրելի հետևորդներ։ Այսօր միասին կպատրաստենք շատ համեղ, փափուկ և նուրբ թխվածք՝ կարակուլ կամ շտիրլից։ Երկու տարբերակն էլ օգտագործվում է։ Խմորի համար կվերցնենք 200 գրամ փափուկ կարակ, կես բաժակ շաքարավազ, 5 հատ ձու, 1 բաժակ ալյուր, 2.5 բաժակ ալյուր, 1 բաժակ մածուն և սոդա։ Շաքարավազի կեսը կլցնենք արաքի վրա և կհարենք, մյուս կեսը կպահենք բեզեի համար։ Մի քանի րոպե կհարենք, որպիսի շաքարավազը հալվի, կավելացնենք 100 գրամ մածուն կամ թթվասեր, սոդան կավելացնենք ալյուրի հետ։ Մի փոքր էլ կխառնենք և այնուհետև կավելացնենք 5 ձվի դեղնուցը։ Դեղնուցներն ավելացնելուց հետո արդեն կավելացնենք ալյուրը։ Ալյուրը կհարենք ձեռքով, կխառնենք ձեռքով։ Երկու բաժակը գդալով կխառնենք, վերջին 1 բաժակը արդեն կլցնենք և կհունցենք փափուկ ձեռքերին չկպչող խմոր։ Խմորի կեսից մի փոքր ավելին կթողնենք տակի գնդի համար, տակի մասի համար, իսկ մի փոքր գունդ կվերցնենք վրանցի օրկելու համար։ Մինչ այդ գունդը կդնենք սառցախցիկ։ Եթե շատ շտապեք, կարող եք ձեռքով մանրացնել խմորները։ Կվերցնենք 5 ձվի սպիտակուցը, կհարենք, կավելացնենք մեր պտղունձախ և կհարենք այնքան, մինչև փրփրի։ Եվ քիչ-քիչ կավելացնենք կես բաժակ շաքարավազը։ Կավելացնենք վանիլին և կսկսենք հավաքել թխվածքը։
ձերքի շարժումներով մեծ խմորը կփռենք տապակի վրա, կավելացնենք կես բանկա ջեմ, ես օգտագործել եմ ծիրանի ջեմ, դուք օգտագործեք ձեր սիրելի ջեմը։ Նշեմ, որ տապակի չափը բավականին մեծ է։ Ջեմի վրա կավելացնենք ամբողջ բեզեն, բեզեի վրա կավելացնենք մի փոքր վանիլին։ Հավասարաչափ կտարածենք։ Կծորկենք վերևի շերտը, կթխենք 200 աստիճան տաքացրած ջեռոցում, կավելացնենք շաքարի փոշի և կվայելենք։ Շնորհակալություն, որ դիտեցիք, հաջողություն, մնացեք խաղողությամբ։